արդյունքներն ինչի վրա շեշտը դրվեցին եւ հանդիպման արդյունքում ինչ արդյունքներ ունեցան, հա, այսպես ասած, գործակցության ինչ հեռանկարներ կան։ Լավ, սա պարոն Լեմոնի 5-րդ այցելությունն է Հայաստան, իսկ վերջին 2 ամիսներով սա 3-րդ այցելությունն է եւ բոլորս հիշում ենք, որ մեր ամենածանր ժամանակներում վերջերս Ֆրանսիայից պատվիրակցությունների հոսք անդադար էր, ինչը ևս մեկ անգամ վկայում է, որ Ֆրանսիայի և Հայաստանի միջև գոյություն ունի առանձնաշնորհյալ հարաբերություններ, և մեկ անգամ ևս վերահաստատվեց, որ Ֆրանսիան կանգնած է Նեցուկե Հայաստանի, Արցախի և հայ ժողովրդի կողքև շահերին։ Այս այցը նույնպես շատ կարևոր է, որտեղ այն տեղի ունենում ի կատարումը նախագահ Էմանուել Մակրոնի և վարչապետ Պաշտյանի միջև ձեռքբերված պայմանավորվածությունների, և այս անգամ այս այցի նպատակն է ընդլայնել մեր տնտեսական օրակարգը, և պետք արտուղարը Հայաստան է ժամանել շատ մեծ ներկայացական պատվիրակությամբ, որը արդեն մի քանի օր է այստեղ, կազմված զարգացման ֆրանսիական գործակալությունից, արտաքին գործերի նախարարությունից և նաև ֆինանսների և գանձապետարանի ներկայացուցիչներից, և մենք քննարկել ենք Հայաստանի զարգացման վերաբերյալ և նաև ապագայում կարևոր ներդրումային ծրագրերի մասին, և 2 արտաքին գործերի նախարարությունները մեծ ցանկ ունեն այս կարևոր առաքելությունը կյանքի կոչելու և մեր համատեղ կարգերը հստակեցնելու վերաբերյալ։ Բնականաբար մենք չենք կարող չանդրադառնալ Լեռնային Ղարաբաղի հիմնահարցին, և պետք է հատուկ նշեմ, որ Ֆրանսիան իր հստակ և անկողմնակալ կեցվածքն է ցուցաբերել հենց պատերազմի առաջին իսկ օրվանից, նկատի ունեմ նախ Եվրաշնախագահ Մակրոնի և արտաքին գործերի նախարար Լետրյանի հասցեական հայտարարությունները, որոնք ցույց դրեցին, թե ով է սանձազերծել ագրեսիան Արցախի դեմ, որ երկիրն է սանձազերծել, ինչպես նաև մատնանշելով Թուրքիայի ներգրավության վտանգավորությունը, հատկապես հաշվի առնելով նաև զինյալ ավեկիչների և արսկանների ներգրավվածությունը այս տարածաշրջանում, ինչը նաև վտանգ է իրենց ներկայացնում միջազգային խաղաղության կայունությանը։ Բնականաբար մենք անդրադարձել ենք անհապաղ լուծում պահանջող խնդիրներին և նախ վարժգերիների անհապաղ ազատ արձակման հիմնահարցին, և Ֆրանսիան և ֆրանսիական պաշտոնյաները մեծ ուշադրություն են դարձնում այս հումանիտար հարցի արագլուծմանը, և մենք շնորհակալ ենք գործադրած ջանքերին, հուսով եմ, որ այս պատանդառության քաղաքականությունն Ադրբեջանի կողմից շուտով լուծում կգտնի հակառակ դեպքում այն շատ խնդրահարություններով պաշտոնական Բաքվի համար։ Նաև քննարկել ենք մեր մշակութային ժառանգության պահպանման հարցը, և նաև մեկ անգամ ուզում եմ շնորհակալ հայտնել Ֆրանսիայի նախագահ Մակրոնին և արտաքին գործերի նախարար Լետրյանին, որոնք նաև մեզ աջակցում են ինչպես երկրում, այնպես էլ բազմակողմ հարթակում, հատկապես ՅՈՒՆԵՍԿՕ-ի, և վստահաբար ունեցանք շատ հետաքրքիր քննարկումներ տարածաշրջանային զարգացումների վերաբերյալ քաղաքացիական և խաղաղության մասին, և վստահ եմ, որ մեր արդյունավետ երկխոսությունը կշարունակվի ապագայում, և այս տարի ես կարծում եմ, որ հուսով եմ, որ այս տարի մենք ունենանք բավական ակտիվ երկխոսություն, այցեր և նաև լավ արդյունքներ։ Բանալիզը նաև մշակութային ժառանգության հետ կապված, պարոն Լեմոնը նշեց, որ առաջիկայում քայլեր կձեռնարկվեն, կխնդրի մանրամասնել այսօր ինչ շեշտեր դրվեցին և որոշակիություն ինչ կցված։ Նախ և առաջ ուզում եմ ընդգծել, որ Արցախի պատմամշակութային ժառանգությունը դա տարածաշրջանի, բայց նաև համաշխարհային մշակութային ժառանգության մաս է, և մեր հուշակոթողները, իդրանք ավելի քան 1400 են, որոնք մնացել են Ադրբեջանի հսկողության տակ անցած հայկական տարածներում, կարևոր վկայություն են
հայկական բնիկ, հայ բնիկ ժողովրդի ներկայության, ինքնության, մշակույթի արարության մասին։ Եվ ցավոքսարտի բոլորս գիտենք, որ այդ հուշակոթողները վտանգված են, մենք ունեցել ենք նախկինում շատ ողբերգական նախադեպ Նախճեվանում, և պատերազմի ժամանակ նույնպես միջազգային հանրությունը տեսավ, թե ոչնչացման, կեղծման և յուրացման ինչ փորձեր են արվել, և Ֆրանսիան և նույնպես շատ ակտիվ դեր է կատարել ՅՈՒՆԵՍԿՕ-ի շրջանակում այս հարցի հասարակական ուղղությամբ, և նոր պետքարտուղանից տեղեկացրեց նաև, որ երկկողմ ձևաչափով առաջիկայում նախատեսվում է նաև Ֆրանսիայի կողմից հատուկ առաքելություն ուղարկել տարածաշրջան, Արցախ, որպեսզի գործադրվեն փաստահավաք մեխանիզմներ, որոնք նաև պահպանության համար որոշ երաշխիք ձևավորեն։ Շնորհակալություն։